Կոմունալ տնտեսության վարչության վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 228 զեկուցել նոր վերելակներով փոխարինված շենքերում վերանորոգման աշխատանքներ կատարելու արդյունքների մասին։ Պարոն քաղաքապետ, ընթացիկ ժամանակահատվածում 3 շաբաթվա կտրվածքով Երևան քաղաքում տեղադրվել է թվով 80 դուռ, այս պայմանությամբ Երևան քաղաքում մնացել է դուռ չունեցող շենքերի քանակը կազմում են 150։ 150 շենք, որ չունեն դեռ դուռ։ Ընդ որում ես են 150 շենքեր են, որտեղ մենք ունենք մեր քաղաքային ծրագրի, այսինքն վերելակների կամ հարտանիքների նորոգման աշխատանքներ են տեղ ունեցել։ Իրազեկումը տեղ ունեցեք, խնդրեմ հանձնարարականը 3 շաբաթ ժամկետով հետաձգել, որպեսզի արդեն վերջնական արդյունքն է մասին ձեզ զեկուցել։ Շատ բարի, բայց մենք որքան բազմաբնակարան շենք ունենք։ Մոտ 5000 բազմաբնակարան շենք։ Այսինքն հիմա դուք ասում եք, որ 5000-ից միայն 150 շենքերում, որ դուրս չկա դրված։ Հա, այս են 150 շենքերն են, պարոն քաղաքապետ։ Չէ, չեմ ուզում իմանալ, որ 150-ն է, բայց ուզում եմ հարցս հետևյալն է, մեծ պատկերը նայեմ, 5000-ից միայն 150-ում է, որ դուրս չկա։ Չէ, 188-ում է, 188 շենք չունի դուրս։ 5000-ից, պարոն Կարեն։ Այո։ Ճիշտ այդ թիվը։ Այո։ Շատ բարի։ Որոնցից 188-ում տեղադրված չի, բայց 188-ից 150-ում մեր քաղաքային ծրագրերն են իրականացվում։ Շատ բարի, վարչական շրջանի ղեկավարները, ստիպը ձեր համար ընդունելի է, հա, որ ձեր վարչական շրջաններում, ենթադրում եմ, եթե բաժանեմ 12-ի, մի 10 շենք է լինելու, որ դուր դրված չի լինելու։ Այդ թվերը որտեղից եք վերցնում։ Վարչական շրջանների կողմից է գեներացվում, մենք վարչական շրջաններ ունենք, որ ամբողջությամբ իրանք ավարտել են։ Այս պայմանով ունենք 2 հատ շենք Աչափնյակում, 21 Դավթաշենում, Էրեբունիում 23, 100 հատ Մալացիայում, նաև 4 հատ էլ Շենգայդ վարչական շրջանում, մնացած վարչական շրջաններում զրահականված։ Շատ լավ, հանձնարարական տեղափոխեք 3 շաբաթով։